İnçevitse. İki kere biz kısınk. Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր այն հետաքրքիր և առանձնահատուկ օր է, երբ որ ես երկար լռելուց հետո ուզում եմ խոսեմ արտաքին քաղաքականության մասին, որը որ իմ կարծիքով չափազանց կարևոր է, հաշվի առնելով թե ինչ փոփոխություններ և ինչ բարեփոխումներ տեղի ա ունենում Հայաստանի Հանրապետության ապագայի մեջ և ինչ տեսակի ապագան սպասում է Հայաստանի Հանրապետությանը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք ունենք երկրի ղեկավար, որը որ չափազանց լավ ապագա է, խոստաց է իր նախընտրական խոստումների մեջ, դե եկեք իրար հետ հիմա տեսնենք ինչքանով է լավ լինելու այդ ապագան։ Ընդ որում ես ուզում եմ մի հատ դիտարկում անեմ, ուրեմն իմ էջի կատարելագործված ակտիվության նվազումը կախված է այս կպեական զոմբիների, ուրեմն անընդհատ բողոքների մեջ, բան, Facebook-ի վրա, առհասարակ Facebook-ը պետք է մի հատ դիտարկի իր քաղաքականությունը, որովհետև դարձել է բավականին անվստահելի սայթ, բոլորին ուզում եմ ասեմ, որ կպեական զոմբիները թող հույս չունենան, որ եթե իրանք բողոքարկում են իմ էջը, դրանից իմ խոսքը ավելի ցածր մակարդակով է հասնելու ժողովրդին, թող դրա հույսը չունենան, որովհետև Facebook-ից բացի գոյություն ունի YouTube կանալ, TikTok կանալ, Telegram կանալ, որոնց մեջ ես բավականին ակտիվ եմ և իմ խոսքը ոնց հասնում է ժողովրդին, այդպես էլ հասնում է։ Դրա համար կարող եք հանգիստ շարունակել ընձի իմ վրա բողոքներ ուղարկել, մեկը ոչ մի որևէ տեսակի արդյունք չի տա։ Ինչ եմ ես մտնում Facebook, ու ինչ եմ ես ուղիղ եթեր մտնում եմ Facebook, այ ոչ թե այլ սայթ, բացատրեմ, որովհետև այստեղի եթերը բավականին լայն մասշտաբով տարածվում է նաև այլ սայթերում և առհասարակ ես սովոր եմ Facebook-յան ուղիղ եթերին։ Հիմա, հարգելիններս, եկեք ես ձեզ ավելի շատ չսպասացնեմ, եկեք անցնենք ամենակ կարևոր բուն թեմային և որը որ ես արդեն գրել եմ վերնագրի մեջ, դա կոչվում է պլան Բոլտոնը կամ հայրենասած Բոլտոնի պլանը և ինչ է իրականում տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Անցնենք առաջ։ Ուրեմն եղելա, չի եղել, մի հատ մարդ ա եղել, որը որ բավականին երկար տարիներ ունեցել է բավականին փայլուն աշխատանքային փորձ Միացյալ Նահանգների ամենաբարձր
մակարդակում եւ այդ մարդու անուն ազգանունը Ջոն Բոլտոն։ Ինքը զբաղեցրել է տարբեր պաշտոններ, ընդ որում սկսել է աշխատել Ռեյգանի ժամանակ, բայց բիծամարդա այսօրվա օրով կարելի այդպես իրան բանանել։ Ուրեմն սկսել է ինքը Ռեյգանից, հանրապետական է իր կուսակցության, ասենք, պատկանելությունը եւ հասել է նրան, որ եղել է Դոնալդ Տրամպի խորհրդականը, ուրեմն բանի հարցերով, անվտանգության հարցերով, պետության անվտանգության հարցերով, եւ տվյալ անձնավորությունը, բացի դրանից, որ ագրեսոր է ու լուրջ ագրեսոր է, ինքը բավականին փայլուն ուղեղ ունի, ցավոք սրտի այդ փայլուն ուղեղը ինքը օգտագործում է, միգուցե եւ ի շահ Միացյալ Նահանգների, բայց որ ի վնաս մեզ դա միանշանակ է եւ աներկբա։ Այսպես ասած, այսօրվա օրով իրականացվում է իր պլանը, իր մտածածը, չհաշված են հանգամանքը, որ այսօրվա օրով Միացյալ Նահանգներում իշխում են դեմոկրատները, բայց մեկը Ջոն Բոլտոնի պլանը բավականին ակտիվորեն շրջանառվում է միջազգային քաղաքականության մեջ։ Իսկ ավելի կոնկրետ, այդ միջազգային քաղաքականությունը ես նկատի ունեմ Կովկասի ռեգիոնը, այսինքն Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան, Վրաստան։ Հիմա ի՞նչ է իրականում, ի՞նչ է առհասարակ, ի՞նչ է ներկայացնում Իրանից Բոլտոնի պլանը, այսպես կոչված։ Ջոն Բոլտոնը, չհաշված են հանգամանքը, որ ինքը գործից հեռացված է եղել Դոնալդ Տրամպի ներողություն եմ խնդրում, հա։ Ուրեմն ի՞նչ է ինքը արել։ Ինքը մտածել է սենց մի հատ հետաքրքիր պլան, եւ այդ հետաքրքիր պլանը, պլանի բովանդակությունը հետեւյալն է։ Ուրեմն իր պատկերացմամբ Կովկասի ռեգիոնում ամենագլխավոր դերը պետք է ունենար Թուրքիա։ Ինչու՞։ Իր պատկերացմամբ Թուրքիան ուժեղ խաղացող է, ընդ որում դա իրոք այդպես է, եւ Թուրքիան պետք է, այսպես ասած, լիդերը, Կովկասի լիդերը դառնա, որպեսզի ոնց Իրան պետք է, այդպես էլ թելադրի բոլոր մնացած ավելի փոքր եւ ավելի փոքր մասշտաբ ունեցող երկրների։ Հիմա տեսեք, ինքը, այսինքն Բոլտոնը, ուզում էր եւ ուզում է, որ Թուրքիան դառնա գլխավոր խաղացող Կովկասի ռեգիոնում միայն եւ միայն ռազմական ճանապարհով։ Ինչա դա նշանակում։ Գոյություն ունի Պարսկաստանի, նույնիսկ Իրանի գործոնը։ Պարսկաստանը, նույնիսկ Իրանը, պետք է չեզոքացվի ռազմական ճանապարհով ըստ Բոլտոնի պլանի։ Այլ հարց, թե ինչքանով դա նպատակահարմար Միացյալ Նահանգների համար։ Իսկ ով է Պարսկաստանի գլխավոր, այսպես ասած, անդիմադիր ուժը, ով է Միացյալ Նահանգների ամենագլխավոր գործընկերը Կովկասի ռեգիոնին մոտ գտնվող պետություններից, իհարկե Իսրայելը, եւ Իսրայելի ձեռքով իրանք ուզում էին այդ ամենի չսկսել, չեն ուզում անեին, Իսրայելը այդքան չկա, որ է սա հարցը մենակ իրանցով անեն, ոչ, հարցը նրա մեջ է, որ Իսրայելի ձեռքով իրանք այդ ամենը ուզում էին սկսել, եւ ինչպես որ դուք տեսնում եք, դա արդեն սկսված է։ Ես մտել եմ այսօր ուղիղ եթերը նրա համար, որպեսզի բոլորիդ բացատրեմ, թե ինչ աղետային, ես չեմ վախենում այդ բառից, աղետային հետևանքներ է
ինչ հետևանքներ է ունենալու մեր համար, այսինքն Հայաստանի Հանրապետության համար Bolton-ի պլանը։ Ճիշտ է, ինքը պատկերացնում էր, Ջոն Bolton-ը պատկերացնում էր, որ Թուրքիայի նախագահ Էրդողանը չպետք է լինի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Էրդողանը ունի իր սեփական իմպերիալիստական, այսպես ասած, հայացքներ հայ աշխարհի վերաբերյալ, ինքը ուզում էր, որ լիներ կեմալիստը, այսինքն այն ուսացության, այն ուժի ներկայացուցիչը, որը որ լիարժեք լոյալ է Միացյալ Նահանգների հետ, եւ ինչպես որ դուք տեսնում եք, հաշվի առնելով Թուրքիայի նախագահական ընտրությունները, այնտեղ այսպես թե այնպես դա ստացվում է անել։ Համարյա ստացվել էր փոխել նախագահին, то есть Էրդողանը հաղթեց պեսավ փոքր տարբերությամբ այնել 2-2 փուլով եւ այլն։ Հասկանում եք։ Դրամա այդ մի արմով պլանը չստացվեց, բայց նրանք չեն հանձնվում։ 2019 թվականին Ջոն Bolton-ը ժամանել է Երևան։ Ժամանել է Երևան, եւ դա դրան վերնագի այդ ժամանումի վերնագիրը դրվել, որ ինքը եկել է ավելի մոտ, ուրեմն ավելի մոտ դարձնի Հայաստանի եւ Ադրբեջանի ինչ որ հարաբերությունների, բանակցությունների եւ առհասարակ որևէ տեսակի շփման հանգամանքը։ Դա եղել է 2019 թվականին։ 2020 թվականին եղավ պատերազմը։ Դուք կարծնեք ինչու՞, պատասխանեմ։ Նիկոլ Փաշինյանը լսելով, այսինքն 2019 թվականի Նիկոլ Փաշինյանը լսելով Bolton-ի պլանի մասին, բնականաբար վախեցել է հետևել նրա, որովհետև ինքը հասկացել է, որ ժողովրդի սերը եւ աջակցությունը ինքը կկործանի։ 2024 թվականի Նիկոլ Փաշինյանը տարբեր մարդիկ են լսի։ Տարբեր մարդիկ են, տարբեր ուղղություններով, տարբեր պատկերացումներով Հայաստանի Հանրապետության ապագայի վերաբերյալ, տարբեր խոստումներով, ու տենց ամեն ինչ տարբեր։ 2024 թվականի Նիկոլ Փաշինյանը արդեն չի վախենում ոչ մի բանից, որովհետև ըստ ինձ ինքը շատ վաղուց ինքը իր համար կողմնորոշվել է, որ դա է ճիշտ ճանապարհը Հայաստանի Հանրապետության համար։ Ինչ է նշանակում այդ ճանապարհը։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Միացյալ Նահանգների ղեկավարության համար Ադրբեջանը դա Թուրքիայի շարունակությունն է, բնականաբար ուժեղացնելով Թուրքիան, իրանք նաև դիտարկում են Ադրբեջանի ուժեղացումը։ Իսկ ինչ է ներկայացնում Իրանից Ադրբեջանի ուժեղացումը։ Խանգարող հանգամանքները այդ ուժեղացման ճանապարհին հանդիսանում են Մոսկվան, իսկ Կովկասի ռեգիոնում հանդիսանում է Երևանը։ Հանդիսանում է այն չի հանդիսանում, որովհետև ըստ Bolton-ի պլանին պետք էր հստակ, շատ հստակ արվել հետևյալ գործողություն, որ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվեր իր պատմական ամբիցիաներից, հրաժարվել երկրորդ պետությունից եւ առհասարակ դառնար իր դիրքով Թուրքիայի խամաչիկը։ Այսինքն դա լիներ պետություն ամբողջությամբ Ղազախից։ Հայաստանի իշխանությունը հրաժարվել է, հրաժարվել է։
Ադրբեջանը ուժեղացել է, ստացավ ստանալով նոր տարածքներ, ուժեղացել է։ Այսօրվա օրով Ադրբեջանը նոր տարածքները ուզում է, ուզում է։ Սպառնում է մեզ պատերազմով, սպառնում է։ Բայց ամենը շատ մտահոգիչ հանգամանքը, ինձ համար կոնկրետ։ Եղավ այն, որ այս վերջերս պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը հայտարարել է, որ վարչապետը ուզում է հավաքագրի 1.5 միլիոն սպանվածների, կոտորվածների անուն ազգանունները, որպեսզի դարձնի իրանց հանրության առարկա։ Ինքը շեշտել է, որ կան բազմաթիվ դոկտորական աշխատանքներ, պատմական փաստեր, մնացած, բայց անուն ազգանունները չկան։ Հիմա հարց եմ տալիս ես ձեզ. Ոնց են հավաքագրելու 1.5 միլիոն մարդու անձնական տվյալները։ Դեպքը եղել է 1915 թվականին, այն ժամանակ թամամ հեռախոսել չի եղել։ Հասկանում եք։ Ոչ ինտերնետ, ոչ կամերա, տեսանյութներ, բան, ոչ մի բան չի եղել։ Այսինքն, ինչ է դուրս գալիս։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը կամ վարչապետը գնալու է Թուրքիա, ասի բարև ձեզ, ներողություն եմ խնդրում, այն որ 1915 թվականին դուք մեր հայրենակիցների 1.5 միլիոնը կոտորել եք, որ խնդրեմ, դա դրանց տվյալները մեզ կտակ, մենք պետք է ձեր դեմ մի հատ բան կառուցենք, էլի, մի հատ կարևոր փաստաթուղթ կառուցենք։ Այդ ռետորիկայի մեջ չա լինելու այսպես կոչված տվյալների հավաքագրումը, աբսուրդ։ Ժողովուրդ ջան, աբսուրդ։ Աբսուրդը այն մասշտաբի, որ դրա ենթատեքստը հստակ, հստակ երևում է։ Իսկ ինչ է ներկայացնում իրանից այդ ենթատեքստը, ասեմ ձեզ։ 1.5 միլիոն մարդու անձնական տվյալները բնականաբար չեն կարողանալու հավաքագրեն, բնականաբար, և դրանից հետո հայտնելու են, որ բայց ցեղասպանություն է եղել, ինչի շուտ ջան, օրը տվյալ չեն կարող հավաքել, արդյոք ցեղասպանություն է եղել, արա ցեղասպանություն չի եղել, լսի, շար է դուք անում, եղել է տեղահանում։ Ես ես լուրջ եմ ասում, այդ խոսակցությունները լինելու է, որովհետև Թուրքիայի հետ սահմանների բացումը լինելու է մեն միայն և միայն այդ պայմանով։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը սիրիոզնի մուժիկ է, լուրջ մարդ է, ինքը այդ բան չէ, այդ դեղի մամուլի աստվածի պես չի, ինքը լուրջ մարդ է, ու ինքը ասում է, ուզում եք, իսկ չեք կարա չուզեք մեր հետ խաղաղություն, կամ իսկ ավելի կոնկրետ փորձեք մի հատ չուզեք, հարց չկա, մի հատ թեմա կա, մեզ մի քիչ անհանգստացնում է, դա եղերնի թեման է, էդ էջը փակեք, եկեք սահմանները բացենք իրար հետ, արևտուրա, բանա, բիզնեսա, բանա, անենք, և դա ամենակարևոր Բոլտոնի պլանի ամենակարևոր հատկանիշներից մեկն է։ Իսկ ինչ եք մենք տեսնում այսօրվա օրով։ Դուք առհասարակ Փաշինյան Նիկոլի, ժողովուրդ ջան, Փաշինյան Նիկոլի, դուք այդ ազգային ժողովում ելույթները դուք առհասարակ տեսել եք, ինչ է ինքը խոսում։ Ինքը խոսում, ասում է, ինչը որ մերն է, մերն է, ինչը որ մերը չի, Ադրբեջանինն է, ոսկեպարը դառնավ մերը չի, ու էլ է տեխնիկանի գյուղ։
Էսը վաղը մյուս օր կարող է ուրիշ բան էլ բան կանեն, դե չեմ կարծում, որ Սյունիքը կտան, բայց միջանցքը այն, որ ես մի վարկյան կասկած չունեմ, որ տալու են, մի վարկյան կասկած չունեմ։ Ուրիշ բան, որ Փաշինյան Նիկոլն էլ է հասկանում, որ այդ իր կրուտիտները, այդ իր ասենք տարբեր տեսակի մոնիպուլյացիաները արդեն չի աշխատում, բայց մի հատ խնդրում եմ ուշադրություն, դուք նկատում եք, որ անդիմությունը համեմատաբար լուր է, այսինքն ի՞նչ է դա նշանակում, դա նշանակում է, որ անդիմությունն էլ է իրանց հետ համակարծիք։ Դուք նկատում եք, որ ժողովրդի կատարյալ պասիվությունը, դա նշանակում է, որ ժողովուրդը այս ամենից այս 6 տարվա ընթացքում հոգնել է, մարդիկ ուղակի ուզում են ապրեն, ուրիշ ոչ մի բան, ուզում են ապրեն, աշխատեն, փող աշխատեն, հաց ուտեն, չգիտեմ, իրանց ընտանիքներով զբաղվեն եւ այլն եւ այլն, եւ հենց դրա վրա Նիկոլը խաղում, հենց այդ պասիվության վրա է Նիկոլը խաղում։ Իմ համեստ կարծիքով պլան Բոլտոնի իրականացումը հերիք չի տեղի ունենում, բայց նաև ունենալու է իր տրամաբանական ավարտ։ Եվ ես ավելի քան վստահ եմ, որ ցեղասպանության էջը փակվելու է, Արցախի էջը փակված է, եւ դեռ շատ բան կլինի փակված, հասկանում եք, դա բավականին տխուր իրավիճակ է, բայց մենք ունենք այսօրվա օրով այն, ինչ որ ունենք։ Ուզում եմ նաև ձեր ուշադրությունը սևեռեմ այդ ակադեմիական քաղաքի շուտափույթ կառուցման հետ կապված, ինչի Երևանում բուհերը ում էին խանգարում, որ ոչ մեկին, չէ, մեկին խանգարում է Երևանի բուհերը, բնաս ոչ, իսկ ինչու է, ինչու վդրուք այդ ակադեմիական քաղաքի շինարարությունները սկսվեց, գիտեք ինչու, որովհետև մեր արևելյան գործընկերները, իրենք բիզնեսմեն են, իրանք բիզնեսմեն են, ու իրանք ամեն ինչում ուզում են փող աշխատեն, իսկ ինչ ունի Հայաստանը, մեծ հաշվով ոչ մի նենց լուրջ ռեսուրս, նավթ, գազ, բան, տենց բան չկա, այսինքն ինչի մեջ կարելի է փող աշխատել, շինարարության, եւ դրուք սկսվեց շիրբան, ակադեմիական քաղաքի կառուցումը, այդ ինչու, փողը որ կֆրա, մի հատ ակադեմիական քաղաքի հեղինակների ազգանունները նայեք, մի հատ հայկական ազգանունը դեռ կտեսնեք, գնացել է թայֆով, այս վերջերս էլեկտրիշկով գնացել են բան, այդ տեղը, որտեղ պետք է ակադեմիական քաղաքը կառուցվի, ներկայացնում էին արտ երկրյա մասնագետներին, ովքեր որ պետք է դրանով զբաղվեն, դա էլ ձեզ ապացույց։ Ես ուզում եմ, որպեսզի մեր ժողովուրդը մի հատ շատ կարևոր հանգամանքի վրա ուշադրություն դարձնի, իրականում ժողովուրդ, հայ ազգը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունը ոչ մեկի վեճին չի,
Լուրջ եմ ձեզ ասում, դες մի մտածեք, որ դուք եսիմ ով եք։ Դուք իրանց համար ոչ մի բան եք։ Ստեղ գնում է գեոպոլիտիկ խաղերը։ Իսկ այդ խաղերի առաջին նպատակը Ռուսաստանի եւ Պարսկաստանի գործունի չեզոքացումը։ Ռուսաստանին հանեն Հայաստանից, ռուսական այդ բազաները հանեն բանից Հայաստանից, վերջ։ Ռուսական գործոնը Կովկասում ավարտված է։ Խաղաղության պայմանագիրը ստորագրվի, վերջ։ Հարցը մնում է Պարսկաստանի հետ կապված։ Չէ՞ որ Փաշինյան Նիկոլը ներկայացրել էր, որ ասել էր, որ մեր արևելյան գործընկերներին բան զայրացնում է մեր լավ հարաբերությունները Պարսկաստանի հետ։ Իհարկե զայրացնում է։ Իրանք ուզում են, որ մենք չլինենք Պարսկաստանի հետ որևէ հարաբերությունների մեջ։ Ուզում են կրվացնեն մեզ իրար հետ, այո։ Պարսկաստանին Հայաստանին կրվացնեն Պարսկաստանի հետ։ Հայաստանին եթե կրվացնեն Պարսկաստանի հետ, դա ավտոմատիկորեն նշանակում է, որ ի՞նչ։ Ոչի բան։ Պարսկաստանի վիճակը ավելի է ծանրանում։ Եվ բնականաբար բոլորը ուզում են միացյալ նահանգները, Անգլիան, Եվրոպան, որտա տեղի ունենա։ Որովհետև Պարսկաստանը այսօրվա օրով հանդիսանում է որպես հստակ խաղացող, որովհետև նա մեծ պետություն է, եւ իրան պետք է չեզոքացնել։ America and Friends իշխանությունը հաստատելու համար։ Իսկ այսպես ասած գուբերնատորին, հա, մարսպետին, Կովկասի մարզի մարսպետին ուզում են նշանակել Թուրքիային։ Հարց եմ տալիս ես ձեզ։ Այն որ Նիկոլ Փաշինյանը գնացել է, ուր էր գնացել, Բրյուսել էր գնացել, ուր էր գնացել, չեմ էլ հիշում արդեն, այն որ գնացել էր առանց կամերաների, այնպես որ գաղտնի հանդիպում էր ունեցել մի վեց հատուկ ծառայության ղեկավարի հետ։ Դուք գիտեք մի վեց ծառայությունը դա ինչ է։ Մի վեց ծառայությունը դա թիվ 1 արտաքին հետախուզման բան Մեծ Բրիտանիայի հատուկ ծառայությունն է։ Հարց եմ տալիս ես ձեզ։ Ես ուղղակի ուզում եմ, որ դուք հասկանում եք, դուք այնքան քնած եք, այնպիսի տպավորություն, որ ես Հայաստանի ժողովրդի вообще վեճը չի ինչ կլինի իրանց երկրի հետ։ Իրանք երկիր կունենան, չեն ունենա։ Որտեղ կապրեն, չեն ապրի։ Նես տպավորությունը, որ ձեր հետ տանձին չի, ինչ հալնելու ես մի կտոր հողի հետ։ Հարց եմ տալիս ես ձեզ։ Հայաստանի Հանրապետության վարչապետը, Մեծ Բրիտանիայի արտաքին հետախուզման հատուկ ծառայության պետի հետ հանդիպումա, որ ինչ քննարկի։ Իրանք իրար հետ ինչ քննարկելու բան ունեն։ Պատասխանները ինքը ձեզ տվի։ Դուք հարցնեք, իսկ ինչ կարող ենք մենք այս ամենի հետ անել։ Դա կլինի տրամաբանական հարց, և ես այդ հարցի պատասխանը ունեմ։ Այդ հարցի պատասխանը մի քանի մասից է բաղկացած։ Մաս համար առաջի 2026 թվականին լինելու են խորհրդանական ընտրություններ
Ես չեմ հավատում, դե տեսեք պարզ եմ ասում ձեզ։ Այդտեղ տարբեր քաղաքական գործիչները ներքին, արտաքին ասում են, որ գիտեք, բան մենք սենս կանենք, մենք նենց կանենք, ոչ մի բան դուք չեք կարողանալու անել Նիկոլի դեմ։ Ես ձեզ պարզ ասեմ, որովհետև ինքը այդտեղ խոսքատվե, ինքը բոլորիդ կնստծնի, կկոտորի, կկոխի բանտերը, գլխներիդ կսարկի, ամեն ինչ կանի, մենակ ինքը, մենակ այդտեղ ասենք այդտեղ պայմանավորվածությունը չփլուզվի։ Այդ ես ձեզ ասում եմ ամենայն բան լրջությամբ, ամենայն լրջությամբ, ինքը պատրաստ է ամեն ինչի, դուք իրան թերագնահատում եք։ Ինքը իզուր չի, որ այս ոստիկանության բաները բարեփոխումները իրականացրել է։ Ինքը ստեղծել է զորք, զոր բան, ինքը իր զորքը ստեղծել է։ Իրանց աշխատավարձ է տվել բարձր, լավ մեքենաներ, լավ պայմաններ, արտոնություններ, սոցփաթեթներ, մնացած մնացած։ Որպեսզի երբ որ պահը բանը բանին կհասնի, ժողովրդական լեզվով ասած, իրանք իրան պաշտպանեն։ Ընդ որում շնորհավորում եմ այսօրվա ոստիկանության օրը, տենց ծերի հետ էտի 2000 դրամար են, որ ասում են արտահերտա խորհրդանական ընտրություններ, բան լավելի, լավելի ժողովուրդ, թարգեք, գիտեք ինչի պատճառով է Փաշինյան Նիկոլը հրաժարվել բանից, այդ ինչ է դրանում, այդ սահմանադրական փոփոխություններից, որովհետև հասկանում են, որ իշխանությունը կկորցներ։ Անրա համար, որպեսի սահմանադրությունը փոփոխվի, իրան անհրաժեշտ է 650,000 այո։ Ինչ 650,000? Փաշինյան Նիկոլին ով է 650,000 մարդ կա, որ իրան կողմ կդիարկի։ Մարդիկ ուղղակի չեն գնալու ընտրատարածքներ եւ վերջ։ Ու ըստ տարբերություն սովորական ընտրությունների, սահմանադրական ընտրությունները հնարավոր չի հասկացել ցածր բան, այցելության ցածր մակարդակով, ոչ, այնտեղ եթե թիվը չի հավաքվում, բան, ամեն ինչը փոզմի շարանում, չզոքացվում է, ավտոմատիկորեն այն իշխանությունով, որ չի կարող անցկացնի սահմանադրական փոփոխությունների բանը, ուրեմն ընտրությունը, ավտոմատիկորեն պետք է հրաժարական տա, դրա համար ինքը այդ մտքից հրաժարվել է, հասկանում եք, դրա համար հրաժարվել է, չէ, ուրիշ պահ չկա, էլի, ու ես ձեզ ասեմ, այդ առումով շատ լավ է, որովհետև ինքը այդ սահմանադրական բարեփոխումների մեջ պատրաստվում էր մտցներ այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունը, եթե ոչ մի պարագայում Արցախի հետ կապված ոչ մի պրետենզիաներ չունի, շատ լավ է, որ դա Ադրբեջանինն է, հասկանում եք, այդպես բան էր ուզում մտցներ բանի մեջ, սահմանադրության մեջ, այդ էր ուզում մտցներ, չէ, դա ադրբեջանական հողա, դա մեր հետ կապ չունի, ռոբուրսո, փառք աստծո չստացվեց մոտը, հասկանում եք, փառք աստծո չստացվեց։ Քսանվեց թվին լինելու են խորհրդանական ընտրություններ, ամենալավ ելքը չեզոքացնելու Նիկոլ Փաշինյանի պայմանավորվածությունները, դա գնալու կփը չընտրել, մի ընտրեք կփը, մի ընտրեք եւ վերջ։ Ընդ որում ես ասեմ, ինքը շատ լուրջ է մոտենում այդ ընտրություններին, գիտեք, շատ լուրջ է մոտենում, զուգահեռ բացվում են կուսակցություններ, որոնք որ ձայն են փախցնելու, որոնք որ իրան են աջակցում, հասկանում եք, այդտեղ ես չգիտեմ խոշորներից, այդտեղ Արամ Սարգսյան, մտքի խոշոր կուսակցություն կա, բանը, այդտեղ չգիտեմ Էդմոն Մարուկյաննա, Տիգրան Խզմալյաննա, այն Արման Բաբաջանյան, Շիրինյաննա, չգիտեմ ասենք այդտեղ կողքից, չգիտեմ մնացած ինչ որ բլոգերները, որ սկսել են ավելանալ գնալով սնկերի պես, ավել բան են անում, բուսնում են բլոգերները, լսի, միան բլոգեր կա Նատալի Ալեքսանյան, առհասարակ կուսակցություն է բացում, դրան ես առանձին բանով կարադառնամ, այն Նատալի Ալեքսանյանը էլի, որ մտնում է բան իստորիաներ ա գցում, ոնց է ադրբեջանական երգերը երգում,
Խեղ երկում ադրբեջանական երկիր, աստված գիտի, ոպշը, ու ասենք, ես գիտեմ, ով ատե խովանավորում, ես չի գիտեմ էլ, իմ միտքը ինձ անից վերցրել, ի բան են արել, կատրելագործել են, ԿՓ-ի երիտասարդ թևի վերաբերյալ, այսինքն երիտասարդների ներգրավելու, ինչ-որ կրուժոկներ են բացում, ինչ-որ չգիտեմ խմբակներ են բացում, այս կոմենկոմ ինչ-որ նստեցին իրար հետ խոսացին, չէ, բայց Նիկոլը լավն է, Նիկոլը ուրիշ է, Աննան լավն է, այսի լավն է, այնի լավն է, բանկը ՓԵ-ի մասին, էլի հասկանում եք, զոմբիների բանակ 50 պլյուս քանանցից բաղկացած, այն որ ուզում ես ասենք խոսքի, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը Բեկալի Երևանն էլ է, անձնի կասեն ճիշտ արե, այդ իսկական ադրբեջանական հող է, այդ են ասելու, այդ աստիճանի խելար են ուղղակի, հասկանում եք, զոմբի մասա, վերցրե շպրտես աղբարկը, այդ է մի հատ ագրեսիվ պարվակ է, մի հատ Անահիտ Նիկովայան այն չա, այն որ գրել է Պրաժիվայուվ գորեցել Լոնդոն, արա դու Լոնդոն կյանքում եղել ես, որ գրել ես Պրաժիվայուվ գորեցել Լոնդոն, ագրեսիվ մի հատ պարվա, ու տենց մի հաուրատ պարվա կողը, այն որ Նիկոլը մեր աստվածն է, Նիկոլը իջանում է լավանը, մի չանի սարի դեմ, այնքը մեղկա, պետք է հոգնել, դրատակ Նիկոլը մուղամով Բեկալում սուստակը բանանում, ու շմպան սենց Արցախից ազատվեցինք ցեղասպանության պահը ոնց անենք, բանանենք է չպագենք, էն բանը ոնց անենք, չգիտեմ սահմանադրական փոփոխությունները ոնց անցկացնենք, բռնենք, բանանենք, հավերժ պրիտենզիան փակվի, էտ էլ բաննա, ում հետաքրքիրա, ում հրամաննա, ուղղակի չստացվեց, ես ասում եմ 26 թվականի ընտրություններին, մի գնացեք ժողովուրդ, ու այդ ուժերից որև է մեկին ձայն մի տվեք, ձայն տվեք Չակ Նորիսին, չգիտեմ, մի տվեք ձեր ձայնը քաղաքացիական պայմանագրին, ոչ մի պարագայում, իրանք պետք է շուտապույտ հեռացնել իշխանությունից, շուտապույտ, իրանք չարիք են, իրանք հանրապետականներին տվին անցան, լսի, ընդենց էլ կուլտուրական տվին անցան, այ մարդ, ընդենց էլ կուլտուրական, էլ դու սուս, քաղաքացիական պայմանագրին ձեն մի տվեք, Արամ Սարգսյանին ձեն մի տվեք, Դավիթ Սանասարյանին ձեն մի տվեք, Էդմոն Մարուկյանին ձեն մի տվեք, Նատալի Ալեքսանյանին ձեն մի տվեք, ում ասեմ կա, Բաբաջանյան Շիրինյանին ձեն մի տվեք, Տիգրան Խզմալյանին ձեն մի տվեք, տեսեք քանի հատ են արդեն, Քոչարյանին Սերժին ձեն մի տվեք, դրանք մի բանի կտավ են, հասկանում եք, դրանք սաղովի, իրար հետ մի բանով են մտացում, հասկացեք ժողովուրդ, հասկացեք, իրանք ձեր թշնամիններն են, ձեր թշնամիներն են, հասկացեք, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 98%-ով հայ ազգի թշնամի է, որը որ բոլոր ուղությունները ձախողելա, բոլոր երկիրը կորուպցիայի, նարկոտիկի, բուկմեկերի ու բնականաբար արտաքին շպիոններով ողողված երկիր է, ընդ որում ես օրենքը, որ հիմա ունտունում են Վրաստանում, որ հելե բոն, որլո բոն, ողջ մեսկո մենքով, լավ կլիներ, որ այդ օրենքը Հայաստանում էլ ընդունեն, ես մի կոմից, ես Փաշինյան Նիկոլին հասկանում եմ, то есть ես հասկանում եմ, որ ինքը ասենք բավականին լուրջ պրոբլեմի մեջ է, հասկանում եք, այսինքն արտաքին ճնշմանը հնարավոր է դիմանալ, ներքին ճնշման դիմանալը դա լրիվ այլ պատմություն է, իսկ ներքին ճնշումը ո՞նց է տեղի ունենում, դու գիտեք ներքին ճնշումը դա այն
Սերժի ու Քոչարյանի կուսակցությունների ճնշումնա ոչ ոչ Նիկոլ Փաշինյանի կուսակցության եթե հալալ կեսը չի կարողա մի բան էլ ավել բանն է Սահյան կարտակին գրանտներով սնվե Սորս, մորս, ես չի գիտեմ, ես կոմենքոմ, արտասամանում սովոր է, բան են արել, այսօր վաղորով էլ գարի ասում են, գիտես ինչ կա, բան արա, այս առաջարկը ընդունի, դա լավ է լինելու, փող կաշխատենք, այդ փող կաշխատենք, Հայաստանի գլխավոր պրոբլեմն է. Այդ բարակապակցությունը, որովհետև փող կաշխատենք բարակապակցությունը, կործանում ես երկիրը ամբողջությամբ։ Սենց ասեմ ձեզ, թող ժողովուրդը որոշի, ինձ ձա ես ներկայացնում եմ իմ սուբյեկտիվ կարծիքը, ես հստակ տեսնում եմ ինչ ա կատարվում շուրջը, ես շփվում եմ ժողովրդի հետ, ես տեսնում եմ ինչ անում, չգիտեմ, Երևանի քաղաքապետարանը, օրինակի համար, ինչ ա այնտեղ կատարվում, ինչ ա կատարվում ազգային ժողովում, ինչ ա խոսում Նիկոլ Փաշինյան, գիտեք, ես միշտ ասել եմ ու ասում եմ ու էլի կասեմ, ամենը գլխավոր խնդիրը Հայաստանի Հանրապետության, դա կրթական մակարդակն է։ Դրա համար քրտական մակարդակը բարձրացնելու համար ակադեմիական քաղաք սարքել պետք չի։ Ուղղակի ժողովրդին պետք է ստիպել, որ սովորեն։ Իսկ ինչու պետք է ստիպել։ Որպեսզի երբ որ Քոչարյան Անդրանիկը հելնում ու ասում է, գիտես ինչ կա։ Վարչապետ ուզում է տվյալ մը բանի, եղերնի, բան ցեղասպանության ժամանակ, ցեղասպանություն բառը չի ասում, եղերն է ասում։ Մեծ եղերնի ժամանակ կոտորածների թվերը հավաքագրի, այն ո՞նց է հավաքագրելու, ժողովուրդ լավ էլի ո՞նց է հավաքագրելու, 1915 թվին, այդ սավտանը մեզ օրվա օրով գնում ես արխիվ, 1990 թվականի, տվյալ ես ուզում հանես, չես գտնում, ասում են կորելա, 1915 թվականի տվյալը ո՞նց ես գտնելու, ո՞նց, գտի աղբը, ես իմ վիզը կկտրեմ, երբ որ դու կգտնես, օֆիցիալ հայտարարում եմ, թարգեք էլի, այդ ազգակործան հայտարությունների վերջը տվեք, ես ասում եմ, Բոլտոնի պլանը կայնում է նրա մեջ, որ Ռուսաստանի և Պարսկաստանի ազդեցության գործոնը պետք է չեզոքացնել, նրա համար իրանք պատրաստ են ամեն քայլին և բնականաբար գայտակվում են, են որ գնացել էր ասել էր բանա, չոր 2-7 միլիարդ փող պտի տան, պարզվեց, որ տալու են 270 միլիոն դոլար, են էլ պուլ ար պուլ, 50 միլիոն դոլարը մեկ տարին, աբասրալսը, Եթի նրա համար են անում, որտև ինքը բան անում, դանդաղ ամոտ են ում իրանց թելադրածին, չի կարում իրականացնի, ինքն էլ չի կարում, ես իրան հասկանում եմ, երբ որ կոթմի հալալ կեսը գալիսը կեսի ասում է, չէ, արի, այն կեսը լրում է, ձեն չէ անում իրանց աթորների մասին են մտացում, եմ մի կեսը ասում է, մի վարկյան, արի, ճիշտա, անգլիային լսի, ամերիկային լսի, չէ գիտեմ, սրան, բան լսի, Ֆրանսիային էլ ընտրել են որպես բան, ինչ է դրա անունը, այդ պրոցեսի այսպես ասած հետևող, էլի, կարգավորող, ինչի համար ատենց Մակրոնը պտրուկ տենց սկսել է, այս անել են անել բան տենց Նիկոլի Սիրուն աշկերի համար, իհարկե ոչ։ Ես ասում եմ ձեզ, ժողովուրդ, մենք կան, ընդվորում ես համաձայն եմ Նիկոլի հետ են իրա բարերի հետ, որ երբ որ ինքը ասում է, որ հիմա պատմությունը կերթվում, այո, հիմա պատմությունը կերթվում, ճիշտ է, և դուք եք ձեր պատմության կերթողները,
տալով ձայն քաղաքացիական պայմանագրին եւ իր արբանյակ կուսակցություններին, դուք ոչնչացնում եք Հայաստանի Հանրապետությունը, դուք հրաժարվում եք ձեր պատմությունից եւ դուք մոռանում եք, հրաժարվում եք, թքում եք միլիոնավոր սոհերի պատմության և առհասարակ գոյություն ունենալու վրա։ Իսկ ի՞նչ է երկիրը առանց պատմության։ Ոչինչ։ Այն ազգը, որը որ կհրաժարվի իր պատմությունից, գոյություն, այդ ազգի գոյություն ունենալը դադարվելու է։ Դուք կանգնած եք, հարգելի հայրենակիցներ, մենք բոլորս կանգնած շատ պատմական ընտրության առաջ։ Եվ մենակ մենք ենք որոշելու, մենք ուզում ենք մի փոքր նեղություն կրենք, բայց պահպանենք մեր ազգային արժանիքները, թե մենք ուզում ենք փող աշխատենք, եվ այդ փող աշխատելու հետևանքով ուզում ենք թքենք, ուզում ենք մոռանանք, ուզում ենք պղծենք մեր զոհերի, մեր նահատակների պատմությունը, որոշողը դուք եք։